Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մեր այսօրվա քննարկման նյութը ավետարանից կրկին Քրիստոսի թաղման պատմությանն է վերաբերելու, մասնավորաբար Քրիստոսի գերեզմանին քարայրը, որտեղ որ Քրիստոս խաչից իջեցնելուց հետո Քրիստոսին հուղարկավորեցին այդ քարայրում։ Ես կուզեմ, որ այսօր մենք ավելի խոսենք հենց այդ քարայրի մասին, բայց միշտ քարայրին անդրադառնալը ավետարանի տվյալ հատվածը ընթերցենք եւ հետո կխոսենք այս հատվածի մասին։ Հովսեփը մարմինն առնելով պատանեց մաքուր կտավով եւ դրեց նոր բացված ժայռափոր մի գերեզմանի մեջ։ Ապա գերեզմանի մուտքին մի մեծ քար գլորեց, որպես կափարիչ եւ գնաց։ Այնտեղ էին Մարիամ Մագդաղենացին եւ մյուս Մարիամը, որոնք նստած էին գերեզմանի դիմաց։ Հաջորդ օրը ավագ քահանաներն ու փարիսեցիները հավաքվեցին Պիղատոսի մոտ եւ ասացին. Տեր, հիշեցինք, որ այդ մոլորեցնողը իր կենդանության ժամանակ ասում էր. 3 օրից հարություն պիտի առնեմ։ Արդ հրամայիր, որ գերեզմանը մինչև 3-րդ օրն զգուշությամբ պահպանեն, որպեսզի չլինի, թե աշակերտները գիշերով գան եւ գողանան նրան եւ ժողովրդին ասեն, թե մեռելներից հարություն առավ։ Այս վերջին մոլորությունն ավելի վատ կլինի, քան առաջինը։ Պիղատոս ասաց նրանց. զինվորներ ունեք, գնացեք եւ զգուշությամբ պահպանեցեք, ինչպես որ գիտեք։ Եվ նրանք գնացին ու գերեզմանը հսկողության տակ առան, քարը կնքեցին եւ զինվորներ նշանակեցին որպես պահակ։ Այս պատմության մեջ կրկին մենք հանդիպում ենք Հովսեփ Արևմաթացուն, ով Քրիստոսի մարմինը վերցրեց, ինչպես որ ավետարանն է վկայում, պատանեց ու դրեց ժայռափոր մի գերեզմանի մեջ, որը հենց իր Հովսեփ Արևմաթացու համար էր նախատեսված, իր ընտանեկան գերեզմանն էր, որտեղ որևէ մեկը դեռ դրված չէր այդ գերեզմանում, որևէ մեկի մարմինը դին դրված չէր, իսկ մյուս կարևոր դիտողությունը այս հատվածում այն է, որ քահանաները, փարիսեցիները, քահանայապետները գնացին Պիղատոսի մոտ ասելով, որ թե պետք է Քրիստոսի գերեզմանը հսկել, որովհետև հիշում եք Քրիստոս ասեց, որ 3-րդ օրը հարություն է առնելու ու իրենք մտահոգված լինելով, որ կարող է Քրիստոսի աշակերտները Տիրոջ մարմինը գողանան ու հայտարարեն, թե Քրիստոս հարություն է առել։ Այս դրվագը մի շատ կարևոր վկայություն է տալիս, որին մենք շատ հաճախ ուշադրություն չենք դարձնում։ Այն, որ ասում է հաջորդ օրը քահանաները գնացին Պիղատոսի մոտ։ Այս դրվագը, այս վկայությունը խոսում է այն պարզ ճշմարտության մասին, որ հաջորդ օրը Քրիստոս գիտենք, որ խաչվեց ուրբաթ օրը, իսկ հաջորդ օրը արդեն շաբաթ էր, եւ բնականաբար այն, որ քահանաները գնացին Պիղատոսի մոտ, սա նշանակում է իրենք խախտեցին շաբաթվա օրենքը եւ սա օրենքի կոպտագույն խախտում էր։ Բայց սա նաեւ այս օրենքի խախտումը, որ ամեն գնով մարդիկ ուզում էին ջնջեին Քրիստոսի հիշատակը երկրի վրայից, հանկարծ որևէ կերպ որևէ մեկը չհիշեր Քրիստոսի մասին։ Ինչպես գիտեք եւ հիշում եք, մենք խոսեցինք այդ մասին, որ քահանայապետները արեցին ամեն բան, որ ինչքան հնարավոր է արագ Քրիստոսին խաչեն, ինչքան հնարավոր է արագ Քրիստոսին մահացած տեսնեն, այսինքն այս խուճապը քահանաների մոտ որ կար, ամեն գնով Քրիստոսին կորստյան մատնելու եւ նրա հիշատակի վրա ստվեր գցելու այնքան այդ խուճապը մեծ էր, այնքան այդ խուճապը կար, որ որևէ բանի առջև իրենք կանգ չառան, նույնիսկ օրենքի կոպտագույն խախտում թույլ տվեցին ու պարզապես իրենց համար շատ ավելի կարևոր էր, որ Քրիստոսի հեղինակության, Քրիստոսի հիշատակի վրա հնարավորինս ստվեր գցեին եւ մոռացության տան։ Եվ եկան Պիղատոսի մոտ խնդրելով, որ Պիղատոսը զինվորներ կարգի, որպեսզի գերեզմանը հսկեն, որ հանկարծ Տիրոջ մարմինը աշակերտները չգողանան ու չասեն, թե հարություն է առել։
Ըստ էության, երբ որ գալիս են Պիղատոսի մոտ, ասում հիշում են Քրիստոսի այդ խոսքերը, ասելով, որ մենք հիշեցինք, որ Քրիստոս նման բան է ասել, չէին ցանկանում քահանայապետները խոստովանել, որ գուցե դա հնարավոր էր, գուցե Քրիստոսի ասածը ճշմարտություն էր, որ իրականում Քրիստոս կարող էր հարություն առնել, սրա մասին չէին մտածում, այլ փոխարենը փորձում էին արդարանալ, թե աշակերտները կգան, կգողանան եւ բոլորին սուտ վկայություն կտան, ասելով, որ Քրիստոս հարություն է առել։ Իսկ երբ որ Պիղատոսին խնդրեցին, որ զինվորներ կարգի, որպիսի գերեզմանը հսկեն, Պիղատոսը պարզապես նրանց ասաց, դուք ունեք զինվորներ եւ գնացեք, արեք ինչպես որ գիտեք։ Այլ կերպ Պիղատոսի ասածը կարելի է մեկնաբանել այսպես, որ գնացեք ինքներդ հսկեք գերեզմանը, եթե կարող եք։ Ուրեմն քահանայապետները եկան, կնքեցին գերեզմանը ու զինվորներ կարգեցին, որպիսի հսկեն Տիրոջ գերեզմանը։ Պարզապես չէին հասկանում մի բան, որ եթե Քրիստոս Մեսիան է, եթե Քրիստոս Աստծո որդին է, ուրեմն որևէ կնքված եւ հսկողության տակ եղող որևէ գերեզման չէր կարող Քրիստոսին բանտարկված պահել։ Ինչպես հնարավոր է, հա, բանտարկել կամ սահմանափակել սերը, ճշմարտությունը, ազնվությունը, արդարությունը, մանավանդ այն դեպքում, երբ որ Աստված այդ սերը, ճշմարտությունը իբրև բարի հունդեր սերմանել էր մարդկանց հոգում եւ մարդկանց սրտերում ու պատրաստ էին այդ սերմերը պտուղ տալու եւ առատանալու։ Անդրադառնալով Քրիստոսի գերեզմանին եւ քարայրին, հետաքրքիր է, որ Հիսուս ծնվեց ուրիշի քարայրում, օտար մարդուն պատկանող քարայրում։ Բոլորս հիշում են Քրիստոսի ծնունդը, որտեղից եւ սկսվեց Տիրոջ երկրային կյանքը։ Իսկ Քրիստոսի երկրային կյանքը, փրկagorցության ծրագիրը երկրի վրա սկսվեց քարայրից եւ կրկին ուրիշին պատկանող քարայրից։ Մեկ ուրիշին պատկանող քարայրում էլ ավարտվեց Քրիստոսի երկրային կյանքը։ Այլ կերպ մեր հոգևոր կյանքը, մեր փրկության ճանապարհը սկսվեց քարայրից եւ քարայրում էլ ավարտվեց, ինչպես որ մարդկային քաղաքակրթությունը սկսվեց քարայրից։ Մենք գիտենք պատմության ընթացքում 3 այսպիսի քարայրներ, 3 ասելով ես նկատում եմ փոխաբերական իմաստով ես նկատում եմ 3 քարայրներ։ Առաջին քարայրը, որ բոլորիս ծանոթ է, այն քարայրն էր, որտեղ ծնվեց առաջին քաղաքակրթությունը, որտեղ ապրում էր նախամարդը։ Եվ այդ քարայրը եղավ մի տեսակ նախամարդու առաջին բնորանը, որտեղից եւ ինչպես ես արդեն ընդգծեցի, ծնվեց մարդկային քաղաքակրթությունը։ Թեև մենք այսօր շատ հաճախ քարայրում ապրող մարդու մասին շատ այսպես հակասական կարծիքներ ունենք, մտածելով, որ այդ քարայրում ապրող նախամարդը անգրագետ էր, վայրենի էր, անխնամ, անկիրթ, ոչ բարեկիրթ, կնոջն էր ծեծում, իհարկե ինձ հայտնի չէ որտեղից մարդկանց մեջ այսպիսի պատկերացում, բայց մարդկային թեկուզ եւ զրույցների կամ այսպես բանավոր պատկերացումների շրջանակներում շատ լսել ենք այսպիսի մոտեցումներ, որ նախամարդը, ով ապրում էր քարայրում, բռի էր, վայրենի էր, անկիրթ էր եւ այլն եւ այլն եւ այլն։ Երբ որ մարդկությունը փորձեց ուսումնասիրել այդ քարայրը, որտեղից ծնվեց նախամարդը, որտեղ ծնվեց առաջին քաղաքակրթությունը աշխարհում, մարդիկ գիտնականները, ուսումնասիրողները քննեցին եւ ուսումնասիրեցին այդ քարանձավները ու այնտեղ չգտան փայտ, որով տղամարդը իր կնոջը ծեծում էր։ Այնտեղ որևէ նման մարդու վայրագությունը, մարդու անկրթությունը, գազան լինելու հատկությունը մարդու, որևէ նման նմուշ կամ որևէ նման վկայություն չգտնվեց որևէ քարայրում։ Ընդհակառակը, երբ որ մարդիկ ուսումնասիրում էին քարայրը, այնտեղ գտան նկարներ, այնտեղ գտան մշակութային ու կենցաղային իրեր, ու երբ որ ուսումնասիրում ես այդ ամենը, տեսնում ես, որ այդ քարայրում մարդիկ ստեղծագործել են, մարդիկ արարել են, մարդիկ մտածել են,
մարդիկ երազել են, պատկերացրել են եւ փորձել են այդ պատկերները ժամանակի ընթացքում կյանքի կոչել։ Այսպիսին էր նախամարդու քարայրը, որտեղից ծնվեց մեր քաղաքակրթությունը։ Քարայրում ապրող այդ մարդը եւ երեխան կարծեք թե նման են իրար։ Քարանձավում մարդը քարերի վրա էր նկարում կենդանիներ, կյանքին առնչվող տարբեր տեսարաններ ու պատկերներ, երեխան էլ նկարում է թղթի վրա եւ դրանով մարդը երեխան բացահայտում է իր ներքին ապրումները, իր ներքին հնարավորությունները, իր երազներն ու իր պատկերացումները, ինչպես որ առաջին մարդու կյանքը սկսվեց քարայրից եւ փորձեց այդ քարայրում մարդը վերագտնել իր տեղը, իր առաքելությունը աշխարհում եւ արդյունքում ձևավորվեց այն քաղաքակրթությունը, որը մենք այսօր ունենք։ Այս նույն կերպ նաեւ հոգեվոր մեր կյանքը սկսվեց քարայրից, ես նկատի ունեմ Քրիստոսի ծննդյան պատմություն, այն քարայրը, որտեղ ծնվեց մարդու որդին։ Այսպես էլ երկրորդ մարդու, երկրորդ Ադամի կյանքը սկսվեց քարայրից, կրկին արդեն Բեթղեհեմում։ Այս քարայրի մեջ էլ, ինչը շատ հետաքրքիր է, այս քարայրի մեջ էլ կային կենդանիներ, ընտանիք, իրենց մեջ հատուկ խորհուրդ եւ իմաստ ամփոփող առարկաներ եւ իրեր։ Հիսուս նույնպես այս քարայրում նկարեց, այստեղ նկարեց բառը ճակերտավոր իհարկե, նկարեց տարօրինակ այն ժամանակվա մարդու համար տարօրինակ ու անսովոր պատկերներ եւ Տիրոջ այդ պատկերները իրականություն դարձան, կյանքի կոչվեցին իր երկրային կյանքի եւ իր հասարակական գործունեության արդյունքում։ Քրիստոս այդ քարայրում պատկերեց մեր փրկությունը։ Քրիստոս այդ քարայրում պատկերեց սերը, ջերմությունը, ազնվությունը, անկեղծությունը, թեկուզ եւ մարդկային անզորությունը, տկարությունը։ Եվ այս ամենը Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքում կյանքի կոչվեցին եւ դարձան շոշափելի ու տեսանելի բոլորիս համար։ Ու հենց այդ պատկերները, Քրիստոսի պատկերները, կյանքի կոչված պատկերները դարձան մեր փրկության ամենակարևոր գրավականը եւ դրանով նաեւ զարդարվեց ու գունավորվեց յուրաքանչյուրիս կյանքը։ Որովհետեւ երբ որ մենք Քրիստոսի ծննդյան քարայրն ենք հիշում, բոլորս պատկերացնում ենք այս քարայրում այդ ջերմ ընտանեկան մթնոլորտը, ծնվել է հրաշալի մի մանուկ, ծնողներն են Քրիստոսի, երկրային ծնողները, մոգերը, հովիվները, հրեշտակները, հեքիաթային պատկեր է, բայց ոչ մեկ չի անդրադառնում, որ այդ պատկերից այն կողմ ինչ ողբերգություն կար, երբ որ ամբողջ աշխարհը մերժեց Քրիստոսին եւ Քրիստոս ստիպված եղավ ծնվելու քարայրում։ Այսինքն այդ մերժված լինելու ողբերգությունը այսօր մենք շատ հաճախ չենք տեսնում, բայց այդ պատկերը քարայրի, այդ ջերմությունը, ընտանիքը, սուրբ ընտանիքը, հովիվների, մոգերի իմաստությունը, ազնվությունը, սրանք այն պատկերներն են, որոնք ծնվեցին այդ քարայրում, հետո իհարկե փոխանցվեցին մեզ յուրաքանչյուրիս եւ իմաստավորեցին ու գունավորեցին յուրաքանչյուրիս կյանքը։ Երրորդ քարայրը, որի մասին մենք այսօր պիտի խոսենք նաեւ, Տիրոջ գերեզմանն է, այն թափուր գերեզմանն է, թափուր քարայրն է, որը կա մինչև այսօր։ Կրկին ուրիշին պատկանող քարայրում դրվեց Քրիստոսի մարմինը։ Եվ մինչև այսօր Տիրոջ գերեզմանը այդ քարայրը թափուր է, որը որ վկայում է, որ Քրիստոս այստեղ չէ, այլ հարություն է առել։ Մարդիկ այսօր գնում են ուխտի Տիրոջ գերեզմանին եւ կրկին մարդիկ այդ քարայրում Տիրոջ գերեզմանում փնտրում են պատկերներ։ Ես չգիտեմ յուրաքանչյուր մարդ ով ինչ պատկեր է փնտրում այնտեղ, բայց երբ որ ես այդ բախտ ունեցա լինելու Քրիստոսի գերեզմանում, ես հասկացա, որ այնտեղ ընդամենը իմ պատկերն է եւ Աստծո պատկերն է։ Գուցե եւ անսահման ազատություն ես տեսա եւ ամբողջ տիեզերքը իր մեջ ամփոփող մի քարայր ես տեսա։ Եվ հետաքրքիր է նաեւ այն զգացումը, որ այս քարայրում յուրաքանչյուրիս պատկերն է դրոշմված, որտեղ Քրիստոս յուրաքանչյուրիս համար անհատապես հարություն առավ, խաչվեց եւ հարություն առավ։ Ամեն մարդ Տիրոջ
գերեզմանում, այս քարայրում իր պատկերը կարող է գտնել։ Եվ Քրիստոսի գերեզմանը մեզ տալիս է հնարավորությունը այդ պատկերը կենթանացնելու։ Մեր այն պատկերն ենք մենք տեսնում Քրիստոսի գերեզմանում, երբ որ մարդը հանդիպում է Աստծուն, եւ այդ հանդիպումը առավել քան իրական է, եւ այդ հանդիպումը կարող է մարդու կյանքը փոխել, եւ այդ հանդիպումը մարդուն կարող է ցույց տալ իր իրական պատկերը, եւ որից հետո մարդը չի կարող նախկինի նման ապրել։ Հետևաբար մեր խնդիրը այնտեղ, երբ որ մենք մեզ ենք հանդիպում, մեր այն պատկերին, որին մենք կարող ենք լինել, ինչպիսին որ մենք ստեղծվել ենք, մենք կարողանանք այդ պատկերը կյանքի կոչել։ Եվ այս քարայրում ամենակարևոր պատկերը սա է, որ յուրաքանչյուրս կարող ենք տեսնել ու բացահայտել։ Ու մեր ամբողջ կյանքի իմաստը սա է։ Մեր մեջ աստվածային այդ պատկերը կենթանացնելու, գունավորելու, կյանքի կոչելու, եւ սա յուրաքանչյուր քրիստոնյա մարդու պայքարն է, անկախ նրանից մարդը բախտ ունեցել է Քրիստոսի գերեզմանում ֆիզիկապես լինելու կամ ոչ։ Այստեղ Հեչ կարևոր չէ դեպքերն ու իրադարձությունները ինչպես են զարգանում, դանդաղ են զարգանում, թե արագ են զարգանում։ Այստեղ կարևոր այդ ազատությունն է, այն ազատությունն ու սերը, որը որ զուգահեռ վերաիմաստավորում եւ վերարժևորում են մեր կյանքը։ Քրիստոսի գերեզմանը մի փոքրիկ քարայր է, որտեղից սակայն ամբողջ տիեզերքն է բացվում քո առաջ, որովհետև այնտեղ դու տեսնում ես բոլոր մարդկանց պատկերները եւ այդ պատկերները առավել քան իրական են։ Քրիստոս իր երկրային կյանքի 3 տարիների, հատկապես հասարակական գործունեության, իր քարոզչության 3 տարիների ընթացքում կարողացավ բացահայտել ճշմարտությունը այնպես, ինչպես որ չի արել աշխարհում եւ ոչ մի մարդ։ Քրիստոս կարողացավ ոչ միայն նրա համար, որ ինքը Աստված էր եւ ինքը ամենազոր էր, այլ որովհետեւ Քրիստոս առաջնորդվում էր սիրով։ Սա էր ամենակարևոր պատճառն ու պայմանը, որով որ Քրիստոս կարողացավ ճշմարտությունը բացահայտել մեր կյանքում։ Ու Աստվածաշնչում, եթե նայենք ուշադիր, դեպքերն ու իրադարձությունները բավականին արագ են զարգանում, քանի որ սերն ու ճշմարտությունը իրականում լցված են այդ Քրիստոսի 3 տարիների հասարակական գործունեության ընթացքում, քարոզչական գործունեության ընթացքում ամբողջությամբ լցված է այդ տարիները սիրով եւ ճշմարտությամբ, եւ ինչքան սերն ու ճշմարտությունը արկա են մեր կյանքում, այնքան մեր կյանքի ընթացքը շատ ավելի արագ է, շատ ավելի բովանդակային եւ շատ ավելի լեցուն։ Որովհետև իրականում սերն ու ճշմարտությունը ոչ միայն մեր կյանքը լցնում են բովանդակությամբ, այլ նաև մեզ անընդհատ տալիս են ուժ, կարողություն, պատրաստակամություն գործելու, ստեղծելու, արարելու, եւ ամբողջ այս պատկերը մենք տեսնում ենք Քրիստոսի երկրային կյանքի տարիների ընթացքում։ Այսօր փորձում է հակառակն անել, փորձում է արժեզրկել սերը, ճշմարտությունը, իրադարձությունները մեր կյանքի ավելի դանդաղեցնելով եւ այդ դանդաղության մեջ արդարացնելով մարդու ոչինչ չանելը, արդարացնելով մեր ծուլությունը։ Բայց շատ հետաքրքիր է մեր կյանքում, երբ որ օրինակ ասենք այն զինվորը, ով խոցեց Քրիստոսի կողը եւ ըստ ավանդույթի Քրիստոսի կողից հոսած արյունը եւ ջուրը լցվեցին ցայտեցին զինվորի աչքերին, նա կուրացավ, միանգամից կուրացավ։ Մենք սա այս պատկերը տեսնում ենք եւ ասում ենք, թե ինչ հրաշք էր սա։ Բայց երբ որ մարդը տարիների ընթացքում դանդաղ ժամանակի ընթացքում է կուրանում հոգեպես, մենք դրա վրա չենք զարմանում։ Մենք այստեղ միայն ողբերգություն ենք տեսնում։ Կամ երբ որ ինչ որ հրաշքով մարդը խոզ է դառնում միանգամից, բոլորը ասում են ինչ հրաշք է սա։ Բայց երբ որ մարդը իր կյանքի ընթացքում է վերածվում խոզի, մենք շատ բնական ու շատ նորմալ ենք ընդունում, լավագույն դեպքում ասում ենք դե այդ մարդու ողբերգությունն է։ Աստվածաշունչը, Սուրբ Գիրքը մեր կյանքի ընթացքը շատ ավելի արագացնում է, որովհետև լցնում է բովանդակությամբ, սա վազքի մասին չէ խոսքը, որովհետև մեր կյանքը լցնում է ճշմարտությամբ, սիրով եւ ճշմարտություն ու սերը ամբողջ այդ բովանդակություն են դառնում մեր կյանքի, որը մեզ դրդում է աշխատելու, պայքարելու, ծառայելու, ստեղծագործելու։
Այսօրվա աշխարհը, մեղավոր աշխարհը, այսօրվա գայթակղությունները, ընդհակառակը փորձում են բացառել սերը, ճշմարտությունը մեր կյանքից, որպեսզի մեր կյանքի ընթացքը դանդաղի։ Որքան մեր կյանքի ընթացքը դանդաղում, այնքան մեր կյանքի բովանդակությունը պակասում է։ Այնքան սերն ու ճշմարտությունը նահանջում են մեր կյանքից, եւ մենք պարզապես ամբողջ մեր կյանքի ընթացքում ընդհանրապես արդարանում ենք։ Ժամանակ չունեմ, հնարավորություն չունեմ, ցանկություն չունեմ եւ այլն եւ այլն եւ այլն։ Մեր կյանքը մենք ավելի շատ վերարժևորելու, վերաիմաստավորելու փոխարեն մենք սիրում ենք ամեն ինչ բացատրել, ամեն ինչ մեկնաբանել, ասել, որ կյանքը, այն ինչ որ այսօր շատ հաճախ տարածված է, հա, ասում ենք կյանքը այսօր բնության, կենթանական աշխարհի բնականon զարգացումն է։ Միայն այսքանը ասել կյանքի մասին նշանակում է ոչինչ չասել, որտեղ կյանքը ըստ էության ենթադրում է հեղափոխություն, եւ այդ ամբողջ process-ի մեջ է հրաշքը, երբ որ մենք կարող ենք հեղափոխել մեր կյանքը, մենք կարող ենք վերանայել մեր կյանքը, մենք կարող ենք միանգամից խոզից դառնալ իրական մարդ, մենք կարող ենք միանգամից մեր աչքերը բացել եւ հաղթահարել կուրությունը, սա է մեր կյանքի հրաշքը։ Իսկ մենք մտածում ենք, որ այս աշխարհում ամեն ինչ դանդաղ է։ Մենք երբ որ նայում ենք Քրիստոսի հրաշքներին, մտածում ենք, թե վայ, այսինչ հրաշք է, որ Քրիստոս գործեց։ Քրիստոս անբնական որևէ հրաշք չգործեց, որևէ հրաշք։ Ցանկացած հրաշք, որ Քրիստոս գործեց, շատ ավելի բնական էր։ Պարզապես դեպքերը եւ իրադարձությունները Քրիստոս արագացրեց։ Օրինակ, երբ որ Քրիստոս բուժում էր որևէ հիվանդի, կապ չունի կույր է, խուլ է, դիվահար է կամ չգիտեմ, գոսացած ձեռքով մեկն է։ Սա ինչ որ անբնական երևույթ չէր։ Պարզապես Քրիստոս, որտեղ որ Աստված է, այնտեղ վերականգնվում է աշխարհի մարդկային կյանքի խախտված ներդաշնակությունը։ Քրիստոսի հրաշքները ինչ որ գերբնական երևույթներ չէին։ Այո, բնական չէ, նորմալ չէ, որ մարդու ձեռքը գոսացած է, որ մարդը բորոտ է, որ մարդը հիվանդ է, ունի որը, սա նորմալ չէ, այսպիսին չի ստեղծել մարդուն Աստված։ Երբ որ մարդը դարձել է այդպիսի, նշանակում է ներդաշնակությունը մարդու կյանքի խախտվել է, իսկ որտեղ որ Աստված ներկա է, այնտեղ այդ ներդաշնակությունը վերականգնվում է։ Կամ մեկ ուրիշ օրինակ, ջուրը գինի դարձնելու պատմությունը կամ հրաշքը, որ մենք այսպես առաջին հրաշքն էր, որ Քրիստոս գործեց եւ զարմացած ենք այս հրաշքի համար։ Ինչ արեց Քրիստոս։ Արդյոք բնության մեջ այդպես չէ։ Ջուրը ի վերջո գինի չի դառնում։ Երբ որ ջուրը հողի միջոցով անցնում է խաղողի արմատներին, այդ ջուրը խաղողի արմատները, ջրով խաղողի արմատները սնվում են, պտուղ են տալիս եւ այդ պտուղից մենք գինի ենք պատրաստում։ Քրիստոս նույն այս process-ը պարզապես արագացրեց, որտեղ Աստծո հետ, Քրիստոսի հետ մեր կյանքում ամեն ինչ արագ է, կյանքը շատ ավելի արագ է զարգանում, որովհետև այստեղ կա սեր եւ կա ճշմարտություն, եւ այդ սերն ու ճշմարտությունը ծնվեցին քարայրից, ճիշտ այն քարայրից, որտեղ որ թաղվեց Քրիստոս, որը այսօր թափուր է եւ որտեղ որ մենք այսօր յուրաքանչյուրս ինքներս մեզ ենք փնտրում, գնում ենք տեսնելու այդ գերեզմանը դատարկ է թե ոչ։ Եվ երբ որ մենք տեսնում ենք այդ գերեզմանը դատարկ է, մենք կանգնում ենք ինքներս մեր առաջ եւ մեր դատաստանի առաջ։ Եվ այստեղ արդեն, եթե անկեղծ ենք եւ ճշմարիտ ենք, մենք մեր նկատմամբ եւ սիրում ենք Աստծուն, մեր աչքի առաջ մեր իրական պատկերն է կենթանանում։ Քրիստոսի գերեզմանը մեզ համար այս արժեքն ունի։ Քրիստոսի թափուր գերեզմանը մինչև այսօր վկայում է, որ Տերը հարություն է առել եւ հարուցյալ Քրիստոս միշտ առաջնորդում է մեզ յուրաքանչյուրիս մեր կյանքի բոլոր հանգրվաններում։ Այս հատվածի հետ գուցե եւ այսքանը, որ ուզեցի ձեզ ասել, եթե թույլ կտաք, փորձենք նաեւ այս ընթացքում մեզ ուղված հարցերին անդրադառնալ։ Եղիան, առաջին հարցը հետևյալն է, Եղիան Հովանես Մկրտիչն է, թե ոչ։ Իհարկե ոչ։ Եղիան հին կտակարանյան մարգարե է Հովանես Մկրտիչը, նոր կտակարանյան եւ տարբեր մարդիկ են։ Պարզապես ավետարանում, երբ որ նման վկայություն կա, երբ որ ասում է, որ
Եղիան արդեն եկել է եւ նկատի ունի Հովանես Մկրտչին, այստեղ Եղիայի եւ Հովանես Մկրտչի միջև պարզապես կան շատ ընդհանրություններ, իրենք բնավորությամբ, իրենց գործունեությամբ, իրենց քաջությամբ, իրենց անարդարության դեմ անողոք գտնվելով, իրենք շատ նման էին, իբրև կրակոտ մարգարեներ, անարդարության դեմ բողոքող եւ պայքարող, իսկ բնավորությամբ եւ իրենց գործունեությամբ Եղիան ու Հովանես Մկրտիչը շատ նման էին իրար եւ դրա համար ընդհանրություններ գտնելով նմանացնում են, բայց ամբողջ իրենք նույնը չեն։ Կարող ենք ասել, որ Քրիստոսի այսպես ասած տարօրինակ դերն ու հարաբերությունները, զգացմունքները կարելի է համատել տան ավագ երեխայի հետ, ով կարծես միջնորդ եւ բարեխոս է ծնողների առաջ տան փոքր երեխաների համար ու կարելի է ասել կիսով չափ ծնողն է իր փոքր քույր եղբայր, ծնողը իր փոքր քույր եղբայրների համար։ Ես ինքս լինելով տան ավագը նրան տեսնում եմ որպես ինձանից ավագ եղբայր, ումից խորհուրդներ եմ ստանում եւ բարեխոսություն եմ խնդրում հորս առաջ արդարացվելու։ Գիտեք, չեմ կարծում, որ օրինակը հաջող է, որովհետև կարող է շատ այսպես որոշ առումներով ընդհանրություններ լինեն։ Այո, կարող է տան ավագ զավակը փոքր երեխայի եւ ծնողի համար լինել միջնորդ, լինել բարեխոս, բայց սա այդ օրինակը չէ միանշանակ եւ չի կարելի նույնացնել եւ չի կարելի համեմատել, որովհետեւ ոչ թե որ մեղք է, այլ պարզապես հոգևոր իմաստով որևէ կապ չունեն մեկը մյուսի հետ, որովհետև ձեր ավագ եղբայրը չի կարող ձեզ համար պատասխանատվություն վերցնել, իսկ Քրիստոս մեր բոլորի համար պատասխանատվություն վերցնել, այսինքն մասամբ կարելի է համատել եւ նույնացնել։ Խնդրում եմ մեկնաբանեք մեծահարուստ մարդու պատմությունը, անկեղծ ասած, որ մեծահարուստ պատմություն, մարդու պատմությունը նկատի ունեք, ես կխնդրեմ ընդգծեք, հա, որտև ավետարանում մի քանի նման մեծահարուստների մասին անդրադարձ կա։ Ճիշտ է այն տեսակետը, որ Քրիստոս խաչվել է այնտեղ, որտեղ թաղված է եղել Ադամի ոսկորները։ Ադամի գանգը, այո, ըստ ավանդույթի, այնտեղ, որտեղ որ թաղվեց, կներեք, խաչվեց Քրիստոս, այնտեղ թաղված է եղել Ադամի գանգը, ըստ ավանդույթի Նոյը ջրհեղեղից առաջ Ադամի եւ Եվայի աճուրները վերցնում է իր հետ տապան եւ հետո ըստ ավանդույթի Ադամի գանգը ամփոփում է այնտեղ Գողգոթայի ժայռի մեջ, որտեղ որ հետո խաչվեց Քրիստոս, իսկ Աստվածամոր կներեք Եվայի մասունքները ամփոփեց այնտեղ, որտեղ որ ծնվեց Քրիստոս Բեթղեհեմում։ Եվ նաև դրանով է ըստ վարկածներից մեկի Գողգոթան որպես գանգի վայր, նաև չէ Գողգոթան ասում ենք, որ կոչվում էր գանգի վայր, երբ որ Գողգոթայի այդ գանգ անունը հենց ըստ որոշ մարդկանց ուսումնասիրողների կարծիքների հենց գալիս է դրանից, որ այնտեղ թաղված է եղել Ադամի գանգը։ Խորհուրդ հետևյալն է, դուք շատ հաճախ նաև սրբապատկերների մեջ կտեսնեք Քրիստոսի խաչելության պատկերի տակ ներքևում խաչի ներքևում գանգ է նկարված, որը հենց դա այդ Ադամի գանգն է, որը խորհրդանշում է ինչ, որ Քրիստոս եկավ Ադամի գործած մեղքը հաղթահարեց եւ այդ մեղքից մեզ ազատեց Քրիստոս լինելով երկրորդ Ադամը։ Եթե առաջին Ադամով մեղքը մահը մտավ աշխարհ, երկրորդ Ադամով Քրիստոսով հաղթահարվեց մեղքը, հաղթահարվեց մահը։ Դպրոցում շատ հաճախ աշակերտները կանգնում են բարդ իրավիճակում, կենսաբանությունը սովորեցնում է, որ մարդն առաջացել է կապիկից, եկեղեցու պատմությունից սովորում են, որ մարդուն Աստված է ծեղծել, ինչ կարող է անել աշակերտը։ Տեսեք, մենք անընդհատ շփոթում ենք այստեղ մի շատ կարևոր բան։ Կենսաբանության մեջ պարտադիր չի անպայման լինի դարվինիզմ։ Եվ եթե մենք կենսաբանության մեջ անպայման տեսնում ենք դարվինիզմը, դա դեռ չի նշանակում, որ էվոլյուցիոն տեսությունը, որը իբր թե հակասում է Աստվածաշնչի արարչության այդ պատմությանը, էվոլյուցիոն տեսության մեջ
այն թեզը, որ մարդը առաջացել է կապիկից, դա շատ ավելի հետո է։ Էվոլյուցիոն տեսության մեջ առաջնային եւ ամենակարևոր շեշտադրումները գիտական այն զարգացման էվոլյուցիոն process-ներն են, որը երբեք չի հակասում Սուրբ գրքին։ Երբեք չի հակասում առողջության պատմությանը։ Ընդհակառակը, եթե դուք էվոլյուցիոն տեսությունը գիտականորեն փորձեք ուսումնասիրել եւ նայել, կտեսնեք բոլոր այն փուլերն ու էտապներ էվոլյուցիոն շրջանի արկա է նաև Աստվածաշնչում եւ մանավանդ առողջության այդ 6 օրերի մեջ, թե ինչպես աշխարհը զարգացավ, կենդանական ու բուսական աշխարհը առաջացավ, երբեք չի հակասում էվոլյուցիոն տեսությանը, երբեք, նման բան գոյություն չունի։ Սա հետագայում այսպես հորինված, այսպես մեղադրանք է, թե իբր թե Սուրբ Գիրքը հակասում է էվոլյուցիոն տեսությանը, հատկապես կապիկի մասով, այն որ մարդը ստեղծվել է կապիկից, բայց էվոլյուցիոն տեսության մեջ կապիկից մարդու կապիկից առաջանալը շատ ավելի հետո է եւ այս դարվինիզմը պետք չի ուղղակիորեն կապել էվոլյուցիոն տեսության հետ հետո դրանք այսպես միաձուլվեցին իհարկե ավելի շատ սովետական քարոզչության արդյունքում բայց դա ընդամենը վարկած է կապիկից առաջանալը որը էվոլյուցիոն տեսության սյուներից կամ հիմքերից չի կապիկից առաջանալը էվոլյուցիոն տեսությունը բոլորովին այլ պատմություն է եւ այնտեղ դուք չեք գտնի այդ զուտ գիտական էվոլյուցիոն տեսության մեջ դուք երբեք չեք գտնի կապիկից առաջանալու թեզը որպես առաջնային թեզ դա հետագայում ավելացված այն որ այսօր դեռ մարդկանց դպրոցներում կարող են սովորեցնել որ մարդը առաջացել է կապիկից անկեղծ ասած դա անհեթեթություն է բնականաբար բայց ցավոք սրտի շատ մասնագետներ էլ այսօր հենց կենսաբանության մասնագետներ հատկապես կարծում են թե էվոլյուցիոն տեսությունը հակասում է Աստվածաշնչին, հարաճության պատմությանը եւ այլն։ Նման բան գոյություն չունի։ Հաղորդություն ստանալուց հետո ծոմը ինչքան պիտի դեռ պահենք մի ամբողջ օր Հաղորդություն ստանալուց հետո պատարագը վերջացավ, դուրս եկաք եկեղեցուց կարող եք նույն պահին նաև ճաշակել որևէ բան, այսինքն արդեն պետք չի կամ պարտադիր չի ծոմ պահել, բայց եթե մարդը ցանկություն ունի մի ամբողջ օր ծոմ պահելու, դա յուրաքանչյուրի կամքն է, ամեն մարդ ինքն է որոշում, բայց կանոնների համաձայն կարող եք հաղորդությունից հետո միանգամից ճաշակել որևէ բան։ Ինչ է նշանակում միստիկա։ Գիտեք, միստիցիզմը ամենտեղ գոյություն ունի, միստիցիզմը գոյություն նաև կրոնում, միստիցիզմը գոյություն ունի գիտության, ամենտեղ կարող ենք միստիկա տեսնել, միստիկան դա այն անտեսանելի իրողության նկատմամբ մեր վերաբերմունքն է, մեր հավատքն է, երբ որ մենք փորձում ենք ամեն ինչի մեջ տեսնել խորհրդաբանություն, տեսնել սիմվոլներ, տեսնել իմաստներ, թաքնված ծածուկ, անտեսանելի աշխարհի նկատմամբ մեր վերաբերմունքն է, բայց այստեղ շատ կարևոր, այո, հոգևոր կյանքում քրիստոնեության մեջ կա միստիցիզմ բայց դա պիտի չափ ունենա, այսինքն ես օրինակ չեմ ընդունում չափից ավելի միստիցիզմը քրիստոնեության մեջ, որտեղ քրիստոնեության մեջ շատ բաներ կան, շատ ավելի ռեալ են, շատ ավելի իրական են, շատ ավելի բանական են, երբ որ պետք է ավելի շատ մտքով դրան անդրադառնալ, մտքով վերլուծել եւ ամեն ինչի, որ պիտի վերածել միստիցիզմի։ Ամուսնալուծության վերաբերյալ Մատթեոսի ավետարանում ասվածը ներքինների վերաբերյալ ինչ է նշանակում։ Ներքինների վերաբերյալ ավետարանը հետևյալ ցուցումն է տալիս, որ մարդը կարող է ամուսնանալ կամ կարող է չամուսնանալ։ Սա յուրաքանչյուր մարդու որոշումն է։ Սա յուրաքանչյուր մարդու գործն է եւ այնպես չի որ եթե մարդը ամուսնացել է ուրեմն իրավունք չունի կամ հնարավորություն չունի կամ ավելի քիչ հնարավորություն ունի փրկվելու մարդով չի ամուսնացել նա ավելի շատ շանսեր ունի փրկվել նման բան գոյություն չունի պարզապես քրիստոնեության մեջ ավելի շատ շեշտադրվում է հոգեվոր կուսության եւ անաղարտության խորհուրդը եւ այստեղ կոնկրետ Եթե մենք ներքինի ասելով նկատի ունենք հոգևոր իմաստով, այստեղ կարևոր է հասկանալ, որ մենք մեզ
կտրում ենք մեղքից, գայթակղությունից եւ ընտրում ենք բարին եւ աստվածահաճո կյանքը, բայց կան մարդիկ, ովքեր որ իրենց հոգևոր կյանքի առհասարակ քրիստոնյա լինելու համար մտածում են, որ պիտի բոլոր ցանկությունները հաղթահարվեն մի տեսակ այսպես հատուկ բժշկական միջամտության միջոցով դառնալու ներքինի, որ չունենան կրքեր, չունենան ցանկություն եւ ապրեն սուրբ կյանքով։ Սա հակաքրիստոնեական է։ Իսկ հոգևոր իմաստով ներքինին դա այն մարդն է, ով իրականում հրաժարվում է մեղքից, հրաժարվում է կրքերից, ունենալով այդ ամեն ինչը կարողանում է այդ ամեն ինչից հրաժարվել, կառավարել եւ ապրել սրբակենցաղ կյանքով։ Եթե մարդը երբեք չի մասնակցել Սուրբ Պատարագի եւ Սուրբ Հաղորդություն չի ստացել, ինչպես պատրաստվել մասնակցելու Սուրբ Պատարագին։ Սուրբ Պատարագին մասնակցելու ամենակարևոր պայմանը այն է, երբ որ մարդը պիտի լինի մկրտված։ Եվ այնպես չէ, որ շաբաթ օրը երեկոյան ես որոշում եմ հաջորդ օրը Կիրակի է գնամ պատարագի եւ հաղորդություն ստանալ։ Շատ լավ կլինի, որ օրեր առաջ մարդը սկսի պատրաստվել։ Լավ կլինի ընթերցի ավետարանը։ Եթե մանավանդ երբևէ պատարագին չի մասնակցել, Սուրբ Հաղորդություն չի ստացել, շատ ավելի ճիշտ կլինի մարդը ընթերցի ավետարանը, ծանոթ, եթե նաեւ ծանոթ չի Քրիստոսի կյանքին, ավետարանական պատմություններին, գոնե մեկ ավետարան ընթերցի պատրաստված աղոթքով մինչև պատարագի գալը այդ շաբաթվա ընթացքում փորձի իմի բերել իր մեղքերը, իր գործած սխալները, հասկանա թե այդ մեղքերից ու այդ սխալներից որոնք են, որոնց համար որ ինքը զղջում է անկեղծորեն եւ այդ մեղքերը չի կրկնի, նաեւ հասկանա թե որոնք են այն մեղքերը, որոնք որ գիտի, որ ինքը սխալ է գործում, բայց միևնույն է սրտով ինքը չի զղջում եւ մտածում է այսպես, որ ոչ մի սարսափելի բան չկա, որ ես սխալները գործել եմ, որպեսզի նաև այդ մեղքերի համար հոգևորականից խորհուրդ հարցնի, ինչպես հաղթարի նաև այդ սխալները ու այդ մեղքերը։ Այսինքն փորձի մարդը իմի բերել իր բոլոր սխալներն ու մեղքերը, որտեղ պատարագի ժամանակ նաև մեղքերի խոստովանություն է կատարում, մարդը պիտի թողություն ստանա իր մեղքերի համար, բայց մեղքերի համար թողություն ստանալու ամենակարևոր պայմանը այդ անկեղծ զղջումն է։ Փորձի մարդը իր մեջ անկեղծորեն վերապրի այդ զղջումը, այդ ապաշխարությունը անցնի անկեղծորեն, ինքը իր անձը քննելով եւ հետո Կիրակի առավոտը ծոմ պահած գա մասնակցի պատարագին եւ հաղորդություն ստանա։ Ինչ է նշանակում, եթե արտի մեջ երկու հոգի լինեն, մեկը պիտի վերցվի, մյուսը պիտի թողնվի։ Այս հատվածը ավետարանի այն հատվածն է, որտեղ խոսվում է երկրորդ գալստյան մասին, երբ որ ասում է, որ եթե երկու հոգի լինեն, մեկը պիտի վերցվի, մեկը պիտի թողնվի, այստեղ խոսքը պարզապես չարի եւ բարու զատման մասին, այսինքն չարը բարուց պիտի զատվի։ Այս հատվածը կոնկրետ այս նշումը հենց դրան է վերաբերում։ Տեսնել Քրիստոսի պատկերը եւ սեփական պատկերը, նկատի ունեք ճանաչեցիք Քրիստոսին եւ ձեզ, անկեղծ ասած ես կդժվարանամ ասել, որ ես Քրիստոսին ճանաչեցի, գուցե տեսա, բայց ինձ ճանաչեցի, Քանքարների առակում ասվածը ով ուր ունի նրան պիտի տրվի շնորհների մասին է խոսքը, այո շնորհների մասին է խոսքը, որովհետև Աստված բոլորիս տալիս է շնորհներ, որպեսզի մենք այդ շնորհները կիրառենք, գործի դնենք, ստեղծագործ կյանքով ապրենք եւ բարիք ստեղծենք։ Եվ բնականաբար ինչքան մենք այդ շնորհները կիրառում ենք, այնքան ավելիով մեզ տրվում է։ Ովքեր են այն 4 ավետարանիշ արդյոք մարգարեներ են եւ նույն ժամանակահատվածում են ապրել։ 4-ը ավետարանիշներն էլ ապրել են մեր թվարկության 4-րդ դարում, նրանք մարգարեներ չեն։ Երկուսը 4 ավետարանիշներից Մատթեոսը եւ Հովանեսը Քրիստոսի 12 առաքյալներից են, Ղուկասն ու Մարկոսը 72 աշակերտներից Քրիստոսի եւ բոլորը Քրիստոսի աշակերտներն են, որոնք ապրել են նույն ժամանակահատվածում, նրանք մարգարեներ չեն։ Ինչ անել, երբ շատ հարազատ մարդիկ չեն ընդունում իմ պատարագին մասնակցելը, ինչ խորհուրդ կտաք, ինչպես անեն, որ հասկանան իրական հավատը
պատարագին մասնակցելով է, գուցե հարցը էսպես է, հա։ Գիտեք, այստեղ եթե հարազատ մարդիկ են ձեր շուրջը եւ մարդիկ չեն ընդունում, որ ձեր հավատքը, ձեր պատկերացումները, հոգեվոր ընկալումները կարևոր են, դրանք ճշմարիտ են եւ այլն, այստեղ ամենակարևոր պայմանը այն է, որ առաջին հերթին դուք պիտի փորձեք ձեր սեփական օրինակով այդ մարդկանց ցույց տալ այդ ճշմարտությունը, չվիճելով այդ մարդկանց, չհակադրվելով, ցավալի է իհարկե նման իրավիճակը, ցավալի է, որ կարող է լինել այդպիսի բան, բայց ամեն դեպքում այստեղ մեր հոգևոր կյանքի ճշմարտացիությունը, այն որ ես գնում եմ եկեղեցի, մասնակցում եմ պատարագի, իմ սեփական վարքագիծն ու օրինակը պիտի լինեն լավագույն ապացույցն ու վկայությունը, որ այն ճանապարհը հավատքի, որով ես եմ քայլում, ճշմարիտ է։ Հետևաբար նաև կարևոր է մարդկանց սեփական օրինակից բացի, մարդկանց բացատրել ու խոսել այս մասին, որքանով դա կարևոր է, բայց ստիպել բնականաբար չենք կարող, պարտադրել չենք կարող։ Մեզ մնում է ընդամենը խոսել, պատմել, որքանով այդ մարդիկ կընդունեն, կհավատան, սա կախված է նաև մեր վարքագծից, որքանով իրենք մեր կեցվածքի մեջ տեսնում են քրիստոնեական այդ արժեքները եւ գնահատում, եւ նաև թե մենք որքանով կկարողանանք այդ մարդկանց բացատրել։ Բայց նորից եմ ասում, ստիպելով, վիճելով, մենք ավելի կվանենք այդ մարդկանց։ Հավատքով ի Քրիստոս ննջածները դատվելու են, եթե չեն դատվելու, ինչու ենք մեղքերի թողություն խնդրում նրանց համար, բոլորը դատվելու են, իհարկե դատվելու են, եւ ննջեցյալները, եւ այդ պահին ապրողները, երբ որ Քրիստոսի երկրորդ գալուստը կլինի, երբ որ բոլորը պիտի հարություն առնեն, եւ նաեւ մեռելները պիտի հարություն առնեն, միանշանակ բոլոր հոգիները դատվելու են։ Եթե մարդ ամեն օր զղջալով, ապաշխարելով, աղոթքով է ապրում, բայց ցավոք եկեղեցի չի գնում, քանի որ հայկական եկեղեցի չկա, որտեղ որ ապրում է, արդյոք Աստված ներում է կամ մարդ ինչպես իմանա, որ ներված է։ Եթե այդպիսի իրավիճակում է, որ իրապես չկա եկեղեցի եւ մարդը պարզապես ցանկություն ունի գնալու, բայց չկա, ոչ թե այն պարագանը, երբ որ կա եկեղեցի եւ պարզապես մարդը եկեղեցին չի ընդունում, ասելով, որ ես իմ հավատքի մեջ է։ Այս օրինակի մասին չի, ես հարցից դատելով ենթադրում եմ, որ այն օրինակն է, երբ որ մարդը ցանկություն ունի, բայց չկա եկեղեցի, ապրում է այնպիսի մի վայրում, որտեղ որ չկա հայկական եկեղեցի։ Միանշանակ այստեղ իր զղջումը, իր ապաշխարությունը, իր աղոթքը ընդունելի է եւ միանշանակ իր փրկության համար կարևոր պայման։ Հնարավոր է որոշ դեպքերում պսակով ամուսնության պարագայում Աստծո նախախնամությունը լինի այնպիսին, որ ամուսները բաժանվեն միմյանցից։ Խոսքս եկեղեցով բաժանման մասին չէ։ Գիտեք, այստեղ նախախնամությունը Աստծո պետք չի փնտրել։ Եթե Աստված միացնում է որևէ զույգի, ոչ մեկ չի կարող բաժանել եւ պետք չի որ բաժանի։ Եթե մենք բաժանվում ենք, ուրեմն այստեղ ոչ թե Աստծո նախախնամությունն է, այլ մեր տկարություններն են պատճառը։ Աստծո նախախնամությունը պետք չի պատճառ բռնել եւ ասել, որ մենք իրար համար չէինք եւ Աստծո նախախնամությամբ մենք բաժանվեցինք։ Նման բան գոյություն չունի։ Իհարկե, այս դեպքում ոչ։ Աստծո նախախնամությունը չի կարող այդպիսին լինել։ Ընդհակառակը, Աստծո նախախնամությունը արդեն եղել է, երբ որ ձեզ տվյալ զույգին ամուսնացրել է։ Ուրեմն բարի պիտի լինենք այդ նախախնամությունը պահպանելու, իմաստավորելու, արժևորելու, ուրեմն եւ այդ նախախնամության տակ ապրել։ Իսկ եթե մենք ինչ-ինչ պատճառներով բաժանվում ենք եւ ընդհանուր առմամբ ձևակերպում ենք, որ դե իրար չհասկացանք, այստեղ Աստծո նախախնամություն չկա։ Կխնդրեի բացատրեք ավետարանի այն հատված, ուր ասվում է. «Մինչ Հիսուս ուսուցանում էր, տաճարում հարց տվեց ժողովրդին եւ ասաց. ինչպես են ասում օրենսգետները, թե Քրիստոս Դավթի որդի է, մինչ Դավիթը ինքը Սուրբ Հոգով ասում է. Տերն իմ Տիրոջն ասաց, նստիր իմ աջ կողմում, մինչեւ որ քո թշնամիներին քո ոտքերի պատվանդան դնեմ»։ Արդ եթե Դավիթն ինքը իսկ նրան Տեր է կոչում, ինչպես նրա որդին կլինի։ Ինչպես հասկանալ այս հատվածը։ Տեսեք, այստեղ խնդիրը նրա մասին է, որ հրեաները գիտեին, փարիսեցիները, հրեաները, օրենսգետները շատ լավ գիտեին, որ Քրիստոս Դավթի սերնդից է լինելու։
բայց իրենց պատկերացումով երբ որ ասում են Դավթի սերնդից, այսինքն ֆիզիկապես պիտի ծնվեր Դավթի սերնդից, այսինքն ժառանգը լիներ Դավթի եւ Քրիստոս շատ բարձ հարց է տալիս, եթե դուք ասում եք այդպես եք պատկերացնում, ասենք Դավթի ժառանգը ֆիզիկապես Դավթի սերնդից պիտի ծնվեր փրկիչը, ապա ինչպես է Դավիթը փրկչին Տեր կոչում, ինչպես կարող է ինքը իր զավակին Տեր կոչել։ Այսինքն այստեղ ուզում է ասել Քրիստոս, խնդիրը նրբությունը կան նրանով, որ երբ որ ասում ենք Դավթի սերնդից, այդ ֆիզիկապես սերունդը անպայման չէ, որ նկատի է առնվում, այլ նկատի է առնվում Դավթի առաքելությունը շարունակող, որ այդ Դավթի սերնդից ծնվածը Մեսիան պիտի լինի երկնային, ոչ թե երկրային ծնունդ, որտեղ հրեաները պատկերացնում են ավելի երկրային առաքելությամբ երկրային ծնունդ եւ հենց դրա համար շատ բարձ հարց է Քրիստոս դնում նրա առաջ, եթե պիտի երկրային ծնունդ լինի, ֆիզիկապես լինի ինքը ամբողջությամբ Դավթի սերնդից, ապա ինչպես Դավիթը նրան Տեր կկոչի, Մեսիային Տեր է կոչում։ Ուրեմն, այստեղ շատ կարևոր շեշտադրում է անում Քրիստոս, առիթ տալով փարիսեցիներին մտածելով, որ պետք չի մտածել, որ Մեսիան պետք է երկրային ծնունդ լինի։ Մեսիան պիտի լինի երկնային ծնունդ, որին այո Դավթի սերնդից ասելով, բայց Դավիթը կարող է նրան Տեր կոչել, որովհետև նա Աստծո որդին է։ Թեև մենք գիտենք, որ Հովսեփն ու Մարիամը Դավթի սերնդից էին, երկուսն էլ Դավթի սերնդից էին սերում եւ գիտենք, որ նաև օրենքի առումով, մարգարեության առումով նաև Քրիստոսի երկրային ծագման այս սրընտաբանությունը պահպանվեց, բայց նաև գիտենք, որ Քրիստոս Աստված է եւ Քրիստոս Սուրբ Հոգով ղացավ Սուրբ Կույս Մարիամից, հետեւաբար Քրիստոս այսպես մարդկային ծնունդ չէ, հենց դրա համար ասում ենք, չէ, մենք ասում ենք Աստված մարդացավ, հենց ինքը Աստված մարդացավ, ուստի Մեսիան երկնային ծնունդ է, որին որ Դավիթը Տեր է կոչում։ Արդյոք լեզվախոսությունը Սուրբ Հոգու շնորհն է, ինչպես որ ասում են աղանդավորները, որ լեզուներ խոսելը նշան է Սուրբ Հոգի ունենալուն։ Սա ամենամեծ սուտն է քրիստոնեության մեջ, շատ սուտեր են հորինվել, շատ ստեր են եղել քրիստոնեության մեջ, բայց սա ամենամեծ ստերից մեկն է, որ երբևէ եղել է քրիստոնեության մեջ, թե Սուրբ Հոգի ունենալու նշանը լեզուներ խոսելը։ Նման բան գոյություն չունի, ընդհանրապես պետք է ավետարան ուշադիր կարդալ եւ ավետարանում շատ հստակ, նոր կտակարանում շատ հստակ վկայվում է այն մասին, որ Սուրբ Հոգին տալի ունի բազմաթիվ շնորհներ եւ Սուրբ Հոգին ինքն է որոշում ում ինչ շնորհ տա եւ այդ շնորհների շարքում լեզվախոսությունը ամենահետին շնորհն է։ Կարծեք թե այս պահին մեր ունեցած հարցեր այսքաններին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ հարցերի համար եւ նաեւ մեզ հետևելու, թող Աստված իր օրհնությունը բաշխի մեզ ամենքից եւ մեզ տա հնարավորություն մեր կյանքը սիրով ու ճշմարտությամբ զորացնելու, զարդարելու։ Աստված պահապան մեզ ամենքից։